Հայաստան։ Ամիսը 80-ից կամ 100-120 հազար դրամ գումար ստանաք եւ մենակ ապրեք, այն վաղ ես կտեսնեմ ձեր խոսակցուլակերպը։ Հիմա դուք Ես կաշխատեմ եւ իմ մասնագիտությամբ, ես կաշխատեմ եւ իմ մասնագիտությամբ, եւ կաշխատեմ մի այլ կոր, եթե չհերիքի։ Եւ եթե դուք աշխատեք ու եւ թոշակ ստանաք, միգուցե դուք չեք լինելու բողոքավորներից։ Այսօր շատ հնարավորություններ։ Լսեք հարցից, լսեք հարցս նոր պատասխան։ Դասեր էլ կարող եմ տալ։ Դրան էլ եմ ունակ։ Չեք լինելու բողոքավորների ցուցակում Հայաստանում ապրելիս։ Դուք հասկանում եք ես ինչ եմ ասում։ Ես կարող եմ եւ աշխատել, եւ училищայում, եւ կոնսերվատորիայում կարող եմ աշխատել որպես դասախոս։ Դա եմ ուզում։ Երբ որ ինձ չհերիքի այդ գումարը, ես մասնավոր դասեր էլ կարող եմ տալ, պարոն Պավոյան։ Դուք ձեր գլուխը կպահեք, հասկացած ես։ Երբ որ չի ձգտում, այնքը իր Իսկ այն բոլոր մարդիկ, մի րոպե, այնքը, դա է իմ ասածը։ Հասկացած ես, հասկացած ես։ Իսկ այն բոլոր մարդիկ, որ չունեն ձեր հնարավորությունը, նրանք ինչպես ապրեն։ Բացատրեք ինձ։ Երեք աշխատանք։ Ինչ անեն։ Այստեղ կարելի է ես ասեմ։ Այստեղ կարելի է ես ասեմ։ Եթե երեք տեղ աշխատեն, մի րոպե պատվական ջան։ Տիկին Սարա, եթե այդ կինը երեք տեղ աշխատի ձեր տարիքում, բա նա երբ հանգստանա։ Պավլե, Եվրոպայում մարդիկ 4 գործի էլ են գնում, գիտեք։ Դա մարդուց է, դա մարդու ուղեղից է, ապրելակերպը, գաղափար, դա գաղափար է։ Կարելի է մի բան ես ասեմ։ Ուրեմն լսեք պատվականին։ Հա, հեսա պատվականն է կփոխանցեմ խոսքը, անպայման կներես պատվական ջան։ Նայեք, ժողովուրդ ջան, Եվրոպայում, Ամերիկայում, այո, աշխատում են 3 աշխատանք, 4 աշխատանք, բայց ինչի համար են աշխատում։ Իրենք ոչ թե աշխատում են նրա համար, որ առաջին երկու աշխատանքով չեն կարողանում ապրել, այլ գոյատևում են, գոյատևում են։ Իրենք երրորդ, չորրորդ աշխատանքը ինչ որ հատուկ նպատակի համար են մտնում անում, որ ինչ որ մի լրացուցիչ հարց լուծեն։ Ստեղ մարդիկ երկու աշխատանքով գոյատևելու խնդիր են լուծում։ Այն որ ստեղ աշխատավարձային այդ համակարգը սխալ է դրված, այն որ թվում է թե այսպես 150 հազար դրամը, ասենք 360, 370 դոլարի կարգի է գալիս, ինչ վատ է բան, իրականում այդ 150 հազար դրամը մեծամասնությունն է ստանում ժողովուրդ, նաև պետական համակարգի որոշ պետական կառույցների որոշ աշխատողներ են այդ գումարը ստանում։ Այնպես չի որ բոլորը մեծ աշխատավարձեր են ստանում 200 հազարից, 250 հազարից ավել։ Խնդիրը այստեղ նա է, որ այդ աշխատավարձի չափը, այդ ամեն ինչը սխալ է որոշված, դա այլ